Այդ ինչպես Ադրբեջանը մտավ մեր միջանցքային դրամաբանության մեջ եւ մենք ոչ իրենց, որովհետեւ օրինակ իմ դրամաբանությամբ մենք ենք կարծես իրենց դրամաբանության մեջ։ Բացած եմ նորից անհոգնում բացած եմ։ Բայց ինչի՞ չեք հրաπαրակում, մնարեք այդ քարտեզները, որտեղից վերով ինչի՞ չեք պատասխանում։ Եկեք բոլոր մեր բան ունեցած ռազմական քարտեզները։ Չէ, ռազմական։ Չէ, բանովինյան, որտեղից։ Որովհետև ասեմ ինչի, որովհետև դեմարկացիա եւ դելիմիտացիա գործընթաց սկսված չէ, նույնիսկ պայմանավորվածություն չկա դրա սկսման վերաբերյալ։ Հիմա քարտեզները իմաստով հարաբերական նախատեսում։ Իսկ ասեք, այդ որտեղից մարամասնեք, ես չա։ Հիմա նորից եմ մարամասնում Ադրբեջանը, ինչ մաքսակետի տեղադրումը Գորիս Կապան ճանապարհի այդ հատվածում։ Իդե բոլոր հստակեցնեմ, էլի, երբ որ խոսում եք Գորիս Կապան ճանապարհի մասին, դա ամբողջ ճանապարհի մասին չէ խոսքը։ Այդ ճանապարհին կա 21 կիլոմետրանոց հատված, ու նույնիսկ այդ 21 կիլոմետրը չէ Ադրբեջանի կազմում, այդ 21 կիլոմետրանոց հատվածում ճանապարհը տեղ-տեղ մտնում է Հայաստան տարածքում, տեղ-տեղ մտնում Ադրբեջանի տարածքում։ Քննարկումներում իմ տպավորությամբ Ադրբեջանը փորձում էր այն փաստը, որ մեր քաղաքացիները անարգել երթևեկում են այդ ճանապարհով, ներկայացնել, թե իբր սա իր կողմից տրված ճանապարհն է Հայաստանին, այսինքն սա է իր կողմից տրված կոմունիկացիաների բացումը եւ առանց մաքսակետի հետեւաբար միջանցքային տրամաբանության։ Եվ երբ որ կրկնում եմ իմ գնահատմամբ նաև Ռուսաստանի ներկայացուցիչ կողմից ֆիքսվեց, որ կոմունիկացիաների ապահովժապատումը պիտի տեղի ունենա ոչ միջանցքային տրամաբանությամբ, ենք այնտեղ մաքսակետ տեղադրեցին։ Մեծ հաշվով մտնելով մեր տրամաբանության մեջ, որովհետև մենք ինչ ենք ասում, եթե տարածաշրջանային կոմունիկացիաները, այլ կերպ ասած ճանապարհները պիտի բացվեն, ապա Հայաստանի տարածքով անցնող ցանկացած շարժ պիտի լինի Հայաստանի ինքնիշխանության ներքո եղած ճանապարհով, Հայաստանի մաքսակետերով եւ բոլոր ընթացակարգերով։ Բայց դա մեր ինքնիշխանության ներքո տարածք էր, որը ինչ-ինչ պայմանավորվածությունների արդյունքում տրվել էր թշնամուն։ Մենակ չասենք, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը, Գորիս Կապան ճանապարհի այդ հատվածը կրկնում եմ, ցավով, որևէ քարտեզով խորհրդային Հայաստանի տարածքում չի եղել։ Բայց միության մասին ասում են վարչատարածքային քարտեզի մասին է խոսքը։ Վարչատարածքային քարտեզով միջպետական սահման չի գծվում։ Այս դրա վերաբերյալ ինչ կասեք։ Միջպետական սահմանը սահմանադրությամ պիտի հանրակրվի լինի, պիտի որոշվի, չէ՞, իսկ ժողովրդին պիտի։ Միջպետական սահմանը ֆիքսվում է միջկառավարական հանձնաժողովով կամ դեմարկացիա եւ դելիմիտացիայի հանձնաժողով, այստեղ խոսքը ոչ թե այսպես ասենք սահման, ոչ թե դելիմիտացիայի մասին է, այլ ի վերջո լավ, հիմա մենք Վրաստանը գիտենք, չէ՞, որտեղ է Հայաստանը ավարտում, որտեղ սկսում Վրաստանը, բնականաբար սահման մասին եմ ես հարցում, բայց Ռուբինյան, որովհետեւ նույն փորձագետներն նշում են, որ վարչատարածքային քարտեզը չի կարող հիմք լինել միջպետական սահմանի գծման համար, դրա համար հիմք է լինում տվյալ երկրի սահմանադրությունը եւ պետությունների միջև ձեռք բերված վերջին պայմանավորվածությունը, հիմա նյութենական քարտեզը չի կարող հիմք լինել։ Հիմա դեմարկացիա եւ դելիմիտացիա հանձնաժողով չկա դեռ։ Չգիտեմ կլինի, չի լինի, բայց չկա դեռ։ Այդ դեմարկացիա եւ դելիմիտացիա հանձնաժողովը եթե ստեղծվի, այդ ժամանակ դեմարկացիա եւ դելիմիտացիայի հիմքում պետք է դրվեն իրավական հիմք ունեցող փաստաթղթերը, իդեպ ոչ թե քարտեզները, այլ քարտեզի, տակ եղած իրավական հիմքերը։ Հիմա երբ որ մենք հասնենք այդ գործընթացին, եթե հասնենք այդ գործընթացին, կկարողանանք շատ ավելի մանրամասն խոսել սրա մասին։ Մենք այդ գործընթացի չենք ասել, ադրբեջանցիները եկել կանգնել են Գորիս։ Մենք եկել ասում ենք, դիտարկում ենք, հիմա խոսում ենք զուտ տարածքի առումով եւ այլ ճանապարհով, բայց այնտեղ բնակիչների անվտանգության հարցեր կա, ուզում եմ հիշեցնել նաեւ, որ նույն սահմանապահները Ադրբեջանի կողմից ժամանակին զինծառայողների նկատմամբ էին նաև հանցագործություն, նաև ռազմական ըստեղության։ Ճիշտ եք ասում, բայց ես որպեսի թեման իմի բերեմ եւ հուսով եմ այլ հարցեր չեմ։ Այսինքն հասկանում եմ տրամաբանությունը, որ կիրառվում է, սա հաշվի է առնում, պարզ անվտանգ։ Ես ուզում եմ որպեսի թեման իմի բերեմ։ Ի վերջո այս ամբողջ խոսակցությունը ինչի մասին է։ Երկու հակադիր կարծիքներ։ Մի կարծիքը հետեւյալն է. հայ-ադրբեջանական սահման չկա։ Դա օրինակ ես լսել եմ մեր որոշ գործընկերներից Հայաստան Դաշինքի, ԱԺ Ամբիոնից, այսինքն նորմալ է, բանավեճ է։ Երկրորդ կարծիքն այն է, որ հայ-ադրբեջանական սահման կա, դա իմ կարծիքն է։ Ինչու եմ ես կարծում, որ իմ կարծիքը ավելի բարենպաստ է Հայաստանի
արտաքին եւ անվտանգային շահից ելնելով, որտեղ երբ որ դու ասում ես չկա սահման, դա անխուսափելիորեն հեղեղուկացնում է, այսպես ասենք, շփանգիցը։ Իմ ասած ուրիշ բան է։ Ես կանգնանամ դեպի սա։ Այսինքն, երբ որ դու ասում ես չկա հայ-ադրբեջանական սահման, քո համար կարող է, չէ՞, դրա հետևանքով ադրբեջանցի համապատասխան պաշտոնյան ասի, դե այն ասում են սահման չկա, ես էլ կարծում եմ դեմարկացված չի սահմանը, ես էլ բան կարծում եմ ստեղը։ Հետևաբար միշտ սահմանի հեղեղուկությունը ձեռնտու է այն կողմին, որը ագրեսիվ է, այն կողմին, որը ունի ծավալապաշտական նկատումներ։ Հայաստանի Հանրապետությունը ոչ ագրեսիվ է, ոչ էլ ունի ծավալապաշտական նկատումներ։ Հետևաբար պետք է մեզ, շատ պետք է մեզ ֆիքսել, որ կա հայ-ադրբեջանական սահման, ինչը հստակեցնեմ, որևէ կապ չունի Արցախի հետ, որտեվ Արցախը տարածքային, Արցախի հարցը տարածքային հարց չէ, դա ինքնորոշման հարց է։ Պարոն Ռուբինյան, այսինքն անվտանգության հարց ուզում եմ հասկանալ այդ տրամաբանությամբ, որ մենք շարժվում ենք։ Թեկուզ ձեր ասած տրամաբանությամբ թող դա մասնագետները դեզ արձագանքեն։ Այս պարագայում մենք հաշվի ենք առնում, ի վերջո այդ բնակիչները չեն հայտնվում արդյոք շրջափակման մեջ։ Անվտանգությունը նաև այդ թեկուզ մեքենան, որ անցնի, մենք բազմաթիվ դեպքեր ենք տեսել, թե ինչ պահվածք են իրենք դրսևորում, ասացի սկսած զինծառայողների նկատմամբ, ասած նաև մեքենաների վարորդների եւ այլն։ Հիմա մենք հաշվի ենք առնում այդ տրամաբանության մեջ բնակչության, նաև անվտանգության հարցը։ Այո, հարցը հասկացա, պատասխանում եմ։ Երբ որ անցած տարվա դեկտեմբերին ստեղծվեց այդ իրավիճակը կապված Սյունիքի հատվածում շփման գծի հետ, մի անմիջապես, երբ հայտնի էր, որ խնդիր առաջանալու կամ խնդիր կարող է առաջանալ Գորիս-Կապան ճանապարհի այդ հատվածի հետ, անմիջապես սկսվել են աշխատանքներ ալտերնատիվ ճանապարհի կառուցման ուղղությամբ, եւ բառացիորեն այդ մաքսատկետի տեղադրումից 1-2 օր առաջ արդեն այդ ճանապարհը պատրաստ էր, խոսքը Տաթև աղվանի ճանապարհատվածի մասին է, որը անվտանգ է, որը անվտանգ է, որը անցանելի է բոլոր սեզոններին, բոլոր տեսակի ավտոմեքենաների, այդ թվում բեռնատարների համար, բայց այդ հատվածում գտնվող որոշ բնակավայրերի համար ժամանակավոր խնդիրներ, այո, առաջացել են, բայց այդ խնդիրները նույնպես լուծելի են եւ լուծման ընթացքում են, որովհետեւ այլ ալտերնատիվ ճանապարհներ են նույնպես կառուցվում, որպեսզի որևէ խնդիր չառաջանա, որևէ կետում, որևէ բնակավայր շրջափակման մեջ չեղի այն իմաստով, որ կապը կտրվել է Արտաքին կամ Հայաստանի այլ հատվածների հետ, բայց այո, ինչ որ փուլում խնդիրներ առաջացել են, դեռ որոշ խնդիրներ կան, բայց դրանք լուծման ընթացքում են եւ կլուծվեն։ Այսպես է ապա։ Այս բնակավայրերը մեկուսացման մեջ չեն հիմա պատահում։ Ներխուժման նոր։ Կարծում եմ, ես չեմ խոսում։ Մեծ բնակավայրերը մեկուսացման մեջ չեն հիմա հայտնվել ադրբեջանցիների, Հայաստանի սուվերեն տարածքում հայտնվելուց հետո։ Ոչ, դժվարություններ բնականաբար առաջացել են այդ թվում տրանսպորտային, բայց եթե խոսում ենք, եթե մեկուսացում ասելով մեկատի ունենք ապա շրջապակում, ոչ, այդպիսի բան երբեք չի եղել, հուսով եմ բավականին հասկանալի է։ Պատերազմի վտանգ տեսնում եք, որովհետև փաստորեն Ալիևը ժամկետ էր ասում, թող ինձ ասեն, այլապես ուժի լեզվով, ուժի գործոնով կվերցնի այն, ինչ իրենց է պատկանում։ Դուք այսօր տեսնում եք հավանականությունը, որ հնարավոր է ռազմական գործողություն ստացվի։ Ակնհայտ էր, որ Ադրբեջանի նախագահի հայտարարությունը պարունակում էր սպառնալիք։ Ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունը շատ բարդ տարածաշրջանային համատեքստում է հիմա, եւ մենք շատ բարդ այս համատեքստում պետք է անենք ամեն ինչ, որպեսզի անապնդենք մեր երկրի անվտանգությունը, ինչը կրկնակի, երրակի, քարակի ավելի կարևոր է դարձնում մեր ներքին համերաշխություն ապահովելու հրամայականը։ Դրա համար վերադառնալով մեր այս ասուլիսի ամենասկզբին, եւ ոչ միայն ասուլիսի ամենասկզբին, ես ուզում եմ բոլորին, բոլոր քաղաքական ուժերին, բոլոր լրագրողներին ոչ անել, ոչ միայն չմտնել ագրեսիվ ռետորաբանության մեջ միմյանց հանդեպ, ոչ միայն լինել հանդուրժող, այլ նաև ձեր լրագրողների դեպքում մի լուսաբանեք կամ քիչ լուսաբանեք ագրեսիվ մարդկանց ու հայտարություններ, օրինակ եթե ես հիմա մի ագրեսիվ բան ասեմ, կտրեք, ճույց մի տվեք, պետք չի, դա ձեր պատասխանը։ Ազգային ժողովի բոլոր ելույթները, այդ թվում նաև այն ժամանակ Նիկոլ Փաշինյանն եկալիս, կարող ենք հանգիստ չլուսաբանել։ Ոչ, մենք հիշում ենք այստեղ ինչ ելույթներ են եղել։ Ես ինչի մասին եմ խոսում, ես ինչի մասին եմ խոսում, դուք ինչի մասին եք խոսում։ Չեք պատրաստվում այդ տեսանկարահանող սարքերի տեսագրությունը նայել, տեսնել
վերջը 3 ձեր սենյակին, ձեր միջանցքում ի՞նչ է կատարվում։ Իմ սենյակի մասով ուզում եք հենց հիմա եկեք իմ սենյակ, ցույց տամ իմ սենյակի, որ իմ սենյակում մարդ չի եղել։ Ով է մեղավոր, ով եկավ առաջին, ովքեր ինչ արեցին, ովքեր հայվածեցին, չեք ուզում դեսը, չեք ուզում պարզել։ Ես բանա էլի, ու իդեպ հետաքրքիր էլի, ես ամբողջ ասուլիսը երևի մեր բանն է, մեր քաղաքական վերջին դիսկուսների խտացումն է, սկսեցինք ինչ-որ բազարից, քուրքիաֆարից և ձեզ կրթուրքից, հետո խոսեցինք լուրջ թեմաներից, հետո վերադարձանք նոր թեմայի, ու ասեմ վստահեմ, ու վստահեմ, բան, վերնագրերի մեծ մասը սկզբի եւ վերջին մեկական օպերացիա։ Գուցե հաջորդող դեպքերը նման բան չէ։ Ես ասեցի, ես ասենք, բարձրացանք, ասենք, տեսեք, ով եկավ, ով գնաց, ով հարվածեց, ովքեր էին մասնակից։ Ժորժան, դես հիմա կարող եմ, ես հիմա կարող եմ էլի ասել, որ ես ամեն ինչը սկսվեց, բան, ընդդիմադիրների օգնականից, որ այսինչ ամսին արել է սա, բայց համաձայնեք սա։ Դե օգնականից, որ օգնականից չի տեսա։ Գուցե դեռ համար թող պարզողները պարզեն։ Դե ասում ինչու՞ չպարզեն։ Ինչու՞ չպարզեն։ Ինչու՞ չեք նախաձեռնում, օրինակ, որ տեսագրությունը հանվի։ Դրա համար համապատասխան գերատեսչություններ կան, եթե ուզեն թողնեն, ես ինչ